Հոսնի Մուբարակի պաշտոնանկությունից հետո Եգիպտոսում առաջին ընտրություններն են անցկացվում, այսօր քվեարկության երկրորդ օրն է։ Ինչպես հաղորդում են տեղական լրատվամիջոցները, ընտրությունների առաջին օրը հիմնականում խաղաղ է անցել։ Մայրաքաղաք Կահիրեում և մյուս մեծ քաղաքներում ընտրողների մասնակցությունը ակտիվ է եղել։ Քվեարկության ժամկետները երկարացվել են մեծ հերթերից և անվտանգության խնդիրներից խուսափելու համար։ Մտավախություն կար, որ խորհրդարանական ընտրությունները կարող են հետաձգվել երկրում սկսված բողոքի ակցիաների պատճառով, սակայն Եգիպտոսը ժամանակավոր ղեկավարող ռազմական խորհուրդը վճռել էր, որ քվեարկությունը կայանալու է։